բայց, ինչը բայց, ոնո այսքան ասում է, գնա, գնա էլի, վայ։ Դուք սրա համար պատասխան եք տալու։ Բայց, պաշոլ ասում է։ Այդ պաշոլի համար էլ ես պատասխան տալու։ Մի հատ կոֆե տու էլի հոգնած մեռնում եմ, խմեմ հետ գամ։ Յա, էն մեկը քիչ էր, հիմա էլ սա։ Ռադդ քաշի գնաց տեղից, թե չէ այդ կոֆեն գլխիդ եմ լցնելու։ Բալես, էս պահին չգիտեմ դու ով ես, բայց ես քո հերն եմ։ Ուզում եմ, որ դու այդ անպայման հաշվի առնես։ Հələ մի րոպե։ Էդ դու չէիր, որ մի քանի ժամանակ առաջ ասում էիր, ճիշտ կլիներ քո տեղը 5 հատ աղջիկ ծանված ըլներ։ Պատասխան եք տալու, պատասխան։ Լալա ջան, իմ ուզածը ընդամենը մի հատ կոֆե էր։ Այդպես դժվար բան էր, որ չդրեցիր խմեի։ Բա եղավ Օնիկ ջան, արի դնեմ խմենք։ Օնիկը հերը տա, ես Մարլենն եմ։ Հիմա լսեք ինչ եմ ասում։ Իմ համար 30 հատ սոխ եք մաքրում ու հենց հիմա։ Բայց այդքան սոխ ի՞նչ ես անում։ Էդ արդեն քեզ չի վերաբերվում։ Իսկ հիմա տղամարդիկ անցնում են խոհանոց գործեր անելու։ Օլ մաքրելա, լվացք անելա, մի խոսքով դուք գիտեք ինչ եք անելու, ոնց եք անելու, ինչի։ Յախկար։ Կանայք, ուրեմն ուշադիր լսեք։ Գնում եք այն չայնի, Սևանի չայնի պերևալները որ կա, այդտեղից դաշտային ծաղիկներ եք հավաքում, բերեք Իկայիս համար։ Խմբեց, խմբեց։